Բարեբոլորի, մի կանա ձեր հետ։ Ճիշտ ասած չի սպասում, որ այսպեսի հաղորդումը կնա կարեմ ընդհանրապես, բայց կցանկանամ առիթը բաց թողնեմ եւ ձեզ հայտնեմ սրա մասին։ Քիչ առաջ ես նայում էի հաղորդում, որը կոչվում է Լավ Երեկո, այն վիճերնի ուրգնտի նման շոուա, որտեղ Գարիկը եւ Արամեն Պետրին կանչում են մարդկանց եւ զրույց են անում երեկոյան հաղորդումը։ Եվ 38-39-րդ րոպեից հետո Արամը սա է ասում. Ես վերջերս Լոնդոնում եմ, մի տղա կար, որ իմացա, որ նամակ էր գրել Թագուն, ուղղակի բնակում է Լոնդոնում, ուղղակի նամակ էր գրել Թագուն, որ ես ուզում եմ ձեզ տեսնել, առանձին հանդիպել, պատմել հայերի մասին, եւ Թագուին ինչ ներդարքիր պատասխանել էր այդ տղային, ասել էր, այսինչ որ, այսինչ ժամին։ Ինքեւ ես չեմ կարող պատասխանել։ Այսինչ որ, այսինչ ժամին կլինես այստեղ։ Եվ երբ որ ինքը գնացել էր, հասկացել էր, որ միլիոնավոր մարդիկ են կանգնած այդ ժամանակ դուրս եւ բոլորը տալիս էին Թագուն հարցերը։ Լավ, իրոք շատ ուրախացա, որ Արամը ոչ ուղիղ կարելի ասել իմ մասին խոսեց այդ հաղորդման մեջ։ Ճիշտ ասած, ես ոչ միայն մի հատ նամակ եմ գրել Թագուն, ես երկու հատ նամակ եմ գրել Թագուն, եւ ավել ասեմ, իմ տատին էլ է գրել նամակ Թագուն, եւ իմ քույրն է գրել նամակ Թագուն, եւ բոլոր 4 նամակներն էլ պատասխանվել են։ Եվ այո, ես հատ նամակներից մեկի մեջ գրել էի Թագուն, որ կցանկանամ պատմեմ ձեզ հայ ցեղասպանության մասին եւ ինչով է դա կարեւոր, եւ շատ վատ է, որ Անգլիան չի դա ճանաչում, չնայած ինչն է տարօրինակ, Wales-ը հյուսիսային Իռլանդիան եւ Շոտլանդիան ճանաչում են, բայց Անգլիան առանձին որպես երկիր չի ճանաչում, հետեւապես Մեծ Բրիտանիան չի կարող ճանաչել ցեղասպանությունը։ Մի խոսքով, բացի դրանից, ես նամակ եմ գրել Թագուն, հարցրեցի, թե ինչպեսի երաժշտություն է նա սիրում, եւ իրականում ինձ հրավիրել էր Royal Opera, օպերան, կարելի ասել, թագավորական հրավիրել էր այնտեղ, որպեսզի երաժշտություն լսել, եւ կապված օպերայի հետ, քանի որ ուզում էր ասել Թագուին, որ իհարկե օպերա է սիրում լսել։ Իսկ քույրը ստատիս նամակ էին գրել, շնորհավորում էին իր տարեդարձը, եւ իրեն երկուսին եւս պատասխանել էր Թագուին իր նամակը եւ նկարը ուղարկելով, այնպես որ այո, սրանք իրական պատմություններ են։ Շատ ուրախ եմ, որ Արամեն Պետրին ինչ-որ ճապով նշեց ինձ, իրոք հաճելի էր լսել, որ ասենք ուղիղ եթերում կամ ընդհանրապես հերոստատուսով ձեր մասին պատմում են, նույնիսկ եթե ձեր անուն ազգանուն չեն ասում։ Այնպես որ այո, այսպեսի փոքրիկ վիդեո կցանկանայի ձեր հետ կիսվել, եւ շուտով կհանդիպենք։ Այո, iPhone 10-ը շուտով դուրս կգա։ Ես կարողացա այն պատվիրել եւ հույսով եմ ամեն ինչ նորմալ կանցնի, քանի որ 100%-ով չգիտեմ, ես կստանամ ամսի 3-ին թե ոչ, բայց կփորձեմ ամեն ինչ անել, որպեսզի վեց վերցնեմ։ Շատ քիչ քանակով են բերել։ Ընդհանրապես ամբողջ աշխարհում շատ քիչ քանակով է, ինչպես նաեւ Անգլիայում շատ քիչ են բերել iPhone 10-եր։ Եվ եթե ամեն ինչ ճիշտ կլինի իմ պատվերի հետ կապված, ապա իհարկե ամսի 3-ին կտեսնեք իմ unboxing-ը եւ իմ առաջի տպավորությունները նոր iPhone X-ի կամ iPhone 10-ի մասին։ Այնպես որ մերսի նայեցիք այս տարօրինակ հաղորդումը, և կհանդիպենք մոտ ապագայում։